Ձեր խմբին ինչ է ընկել։ Ձեր խմբին։ Ձեր խմբին։ Ձեր խմբին ինչ է ընկել։ Ձերը։ Ձերը։ Միջատներն եք դուք։ Ձերն ինչ է ընկել, Մարգարիտա։ Ռեփ։ Օպերա։ Ձերն էլ ինչ էր։ Մնջախաղ։ Ահա, լավ։ Օպերայի տեսքով։ Շերիվարի մի կերպում, որ կամարը շուրուրու, ես ես կերած կերած, մի մեծ ահանձամերը, հանրեցին այլ տերերը, ասես հանդը սպիտակ, ճաշտերն առած ջուրի տակ, անցան պայծառ օրերը, Էլ որ ասեմ, էլ որը, ամեն մի թփի տակ, տեսեմ հանկարծ թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ըսկեփուրն ընկա բուրումուջ, Չէ, զնգր զնգր դողալով, ծանր ծանր սողալով, նա մրջունին ասում է. Գլխիդ մատաղ սանը մեր, ցրտից կերակրիր տաքացրու, ապրեցրու։ Ինչ, ինչ, ինչ խոբոր է սանիկս, Ահա։ Այն ժամանակ այդպես բանի սանա մեր, այն ժամանակ ով ուներ, այն խոտերում երգում էի մերոնց հետ, ուրեմն դու։ Այո, ես Ողջ։ Ոչ ամառը տեսուտեն, երգում էի Մերոնց հետ։ Երգում էի մշտապես։ Չէ, մի ասա։ Երգում էիր։ Ծափահարեցինք։ Ձեր ձեռքի բռնակ։ Ապրեք, շնորհակալություն։ Ծռի միջապուր, ողջ ամառը շրխումուր, երգեր կռած կռած, մինել ահր ձմեռը, փռեցի լայն թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտերն արավ ջուրի տակ, անցան պայծառ օրերը, էլ որն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թփի տակ, թե սեղան կար, թե օթյակ, եկան օրեր ցրտաշունչ, ճպուռն ընկավ լուռումունջ, բացեց փորին էլ ինչ երգ, Ցուրտը։ Ցուրտը տարավ ոտք ու ձեռք, զնգր զնգր դողալով, ծանր ծանր սողալով, նա մրջունին ասում էր. Գլխիդ մատաղ սանաներ, մի ճարարաշունչ աներ, ցրտից ծովից չմեռներ, կերակրի տաքացրու, մինչև գարուն ապրեցրու։ Ինչ խաբար է սանիկս, զարմանում եմ ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա ի՞նչն է պատճառը։ Էդպես բանի սանաներ, էն ժամանակ ով ուներ, էն խոտերում պուրավել, երգում էին մերոնց հետ։ Ուրեմն դու, այո, ես, ողջ ամառը ձեզի հետ, երգում էինք մշտապես, երգում էի շատ բարի, այժմ էլ բռնի վերվերի, քամի ծախտա դու բարի։ Ես երգելու։ Թռի վռի մի ճպուռ։ Ողջ ամառը շուրումուր, երգես ջրած ջրջրած, միները հնձմերը, բացեցի լայն թևերը, Բացեց գորգը սպիտակ։ գորգը սպիտակ, Դաշտեր։ դաշտերն արավ ջուրի տակ, Մի արտասանի երգի։ անցան պայծառ Անցան պայծառ օրերը, էլ որն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թփի տակ, թե օթյակ կար, թե օթյակ, քաղցած գորի, էլ ինչ, ցուրտը տարավ ոտք ու ձեռք, զնգր զնգր դողալով, նանր ծանր սողալով, նա մրջունին ասում է, գլխիդ մատաղ Չաշխատեցիր ամառը, ասա ի՞նչն է պատճառը։ Էդպես բանի սանամեր, էն ժամանակ ով ուներ, էն խոտերում Էն խոտերում բուրավետ, երգում էինք մերոնց հետ, երգ, ուրեմն դու, այո, ես, ողջ ամառը դես ու դեն, ողջ ամառը դես ու դեն, երգում էինք մշտապես, երգում երգում էիր շատ բարի, Ապրեք, ծափահարեցինք։ Ձեր ձեռքի բռնեցինք, խոնարհվեցինք, ապրեք։ Մեր խմբը երաժշտում է, մենք կներկայացնենք ճպուռն ու մրջունը մնջախաղով։ Լուսանիկ։ Հարգելի դատավոր։ Ես քեզ Ես ձեզ։ Ես ձեզ բողոքում եմ։ Ահա։ Ես ցրտից սովից մեռնում եմ, Ահա։ պապուկում եմ, դնում եմ մրջյունի, Մրջյունին։ Դու Ես գնացի ճուպուրից խնդրեցի, սովից ցրտից մեռնում եմ, Ինձ պաշտպանի, ինձ պաշտպանի, հարց չտվեց։ Բողոքում եմ նրա դեմ։ Բողոքում եմ նրա դեմ։ Ես բողոքում եմ նրա դեմ, որովհետև ճպուռը ամբողջ ամառ չի աշխատել և պարել է, երգել է։ Ահա։ Դատավոր, հարցեր չունեք։ Հարցեր տվեք։ Ճպուռ, աշխատել ես։ Այն ժամանակ խոտեր։ Այն ժամանակ խոտերում բուրավ էր, երգում էին մերոնց հետ, էլ ով ժամանակ ուներ։ Իսկ դու մրջյուն։ Որովհետև նա ամբողջ ամառը երգել է, պարել։ Իսկ ես քրտնաջան Քրտնաջան աշխատել եմ, որ Ձմռան պաշար։ Ձմռան պաշար ունենամ։ Դատավոր, ինչ որոշում կկայացնես։ Եթե ճպուռը ամբողջ ժամանակ չի աշխատել, թող ներողություն խնդրի, աշխատել չգնա։ Այսինքն դուք կողմ եք, որ մրջյունը ճիշտ է կատարել իր որոշումը։ Այո։ Շատ բարի, ծափահարեցին։ Սա մեր նկարածն է իմ երեխուն։ Որտեղ։ Որտեղ մրջյունը տերև էր տանում, աշխատում էր, իսկ ճպուռը իր համար հանգստանում էր տերևի վրա։ Շատ գեղեցիկ եք նկարել, ապրեք դուք։ Այսինքն այդ այն դրվագն է, որտեղ ասում է Գրքինն էինք։ Շատ գեղեցիկ դրվագ է, ապրեք դուք, հրաշալի էր։ Իսկ մի հատ բան խնդրեմ ձեզ, այդ նույնը կարող եք միայն հենց այդ դրվագը, որ հատվածը կլինի, որ դուք նկարագրեք։ Հա։ Այո, այո, հենց այդ հատվածն էր, այո, ճիշտ։ Ասա։ Այսօր անտառներից մեկում տեղի է ունեցել վեճ։ Ճպուռն ու մրջյունը վիճել էին իրար հետ։ Ճպուռը ամբողջ ամառ երգել է, պարել է, իսկ մրջյունը աշխատել է։ Իսկ հիմա։ Իսկ հիմա պահանջում է։ Իսկ հիմա պահանջում է, որ մրջյունը նրան պարի։ Ահա։ Իսկ մրջյունն էլ։ Մրջյունն էլ պատասխանեց։ Որ։ Այժմ մոտենանք ու հարցնենք։ Ասա, այժմ մոտենանք։ Այժմ մոտենանք և հարցնենք։ Ահա, ինչու՞ն է ձեր բողոքը, ինչու եք վիճում։ Ես էլ եմ վիճում։ Սպասի, սկզբում ճպուռին է հարցնում։ Որովհետև ես սոված եմ, մրսում եմ։ Իսկ Իսկ նա ինձ Իմ սանամերը։ Իսկ սանամերը ինձ չի կերակրում, չի տաքացնում, մի շարք բանում չի ապրեցնում։ Որ նա ամբողջ ամառը չի աշխատել, հանգստացել է։ Ես աշխատել եմ, լիքը գործեր եմ արել, իսկ նա պառկել է ամբողջ օրերը։ Եվ արդար չէ։ Եվ արդար չէ, որ ես նրան կերակրեմ, տաքացնեմ, մինչև գարուն ապրեցնեմ։ Իսկ ինչ եք որոշել, ինչպես պետք է Ինչպես պետք է անել։ այս հարցին լուծում տանք։ Պետք է մենք նրան աշխատացնենք, Որ ձմռանն էլ ձմռանն էլ վաստակի իր ուտելիքը։ Հրաշալի, ծափահարեցինք։ Զնգը։ Գլխի։ Գլխի մատա։ Խնդրի։ Կերակ։ Ինչ խաբար է, սանիկս, զարմանում եմ ջատում, չաշխատեցիր ամառը, ասա ի՞նչն է պատճառը։ Այդպես որ այն ժամանակ ով էր, այն խոտերում բուրավ էր, երգում էինք նրանց հետ, ուրեմն դու, այո ես, ողջ ամառը դու ես։ Երգում։ Դու ես, երգում էի։ Երգում էինք։ Մե, մշտա։ Երգում էինք մշտապես, երգում էի շատ բարի, այժմ էլ բռնի վեր վերի, քանի զապտա դու։ Ապրեք։ Գլխիդ մատաղ։ Գլխիդ մատաղ սանամեր, դու ճար ես, շունչ առնել, Սրտի։ սովից չմեռնել, կերակրի մի տաքացրու, մինչև գարուն ապրեցրու։ Ինչ խաբար։ Ինչ խաբար։ Բարձր։ Ինչ խաբար է, ինչ խաբար է, Սանիկ։ Սանիկը։ Զարմանում է։ Զարմանում եմ, բանիկս, չաշխատեցիր ամառը, ասա ի՞նչն է պատճառը։ Էդ էլ բանի սանամեր, այդ ժամանակ ով ուներ, այն Խոտերում։ Այն խոտերում բուրավ էր, երգում էինք մենք։ Ուրեմն դու։ Այո, ես, ողջ ամառը դեն ու դες, երգում էինք Մշտապես։ Երգում էինք։ Շատ բարի։ Երգում էինք շատ բարի։ Այժմ էլ։ Այժմ էլ։ Բռնի։ Այժմ էլ բռնի վեր վերի, քանի ծակա դու բարի։ Ապրեք։